կոչվում է բանաստեղծությունը կգան օրերը երգի։ Այնուամենայնիվ պիտի հավատը չկորցնենք մանավանդ ստեղծագործող մարդիկ։ Գուցե մի օր կանչդ լսեն, քեզ հիշեն ու ետ դառնան զուլալ օրերը երգի։ Ասա կրկնիր, որ վերքերը կփակվեն ու սերն է, որ երգի հետ մեզ կամոքի։ Մեր փլուզված երազները կհառնեն, ծաղիկ կտան թոշնած հույսերը բոլոր, երբ մայրացող հոգիների շունչն առնեն, ցողվեն սիրուց ծնված մանկանց ծիծաղով։ Ասա կրկնիր, թեկուզ մաշված բառերով, որ զորեղ է քնքշանքը միշտ բիրտուժից, ճոխ ճառերը պարզ մի երգի դեմ անզոր, ու լուտանքը ընդմիշտ պարտված ջերմ խոսքից, եւ ուրեմն կպարտվի ցավը էլի, կմոռացվի համը դառն այս արցունքի, եւ ուրեմն որքան էլ ները մոլի, դեռ ետ կգան օրերը երգի։ Ես կյանքն արդեն ընդունում եմ ինչպես կա, էլ չեմ խառնում իրար անցյալ ու ներկա, սիրտս սակայն կարծես խելքի չի գալիս, անվերջ տենչում, փնտրում է այն, ինչ չկա։ Լևոն Բլբուլյան, այսօր զրուցել ենք բանաստեղծ հրապարակախոս թարգմանիչ Լևոն Բլբուլյանի հետ, բարև ձեզ։ Սա փաստորեն մի փոքրիկ հատված էր ձեր քառյակներից, որ 2009-ին է լույս տեսել, հա, ձեր 60-ամյակի կապակցությամբ։ 60-ամյակի կապակցությամբ մեծ գիրքը, այո, եղանակներ։ Քառյակների գիրքը նախորդեց դրան եւ ասեմ, որ արժանացավ գրողների միության Ավետիք Իսահակյանի մրցանակին։ Պարոն Բլբուլյանը, նշենք, որ ծնվել է Գավառում եւ մեր այն քիչ գրողներից է, որ սովորել է նաև Մոսկվայի Գորկու անվան գրականության ինստիտուտում։ Դա ձեզ ինչ-որ բան տվել է, չէ՞ երևի։ Մոսկվայում ուսանելու տարիները։ Իհարկե, շփումները ինքդ քեզ հետ լինելու հնարավորությունը, որտեղ 2 տարի եւ թոշակով են ապավում եւ առանցին սենյակով հրաշալի դասախոսություններ, հանդիպումներ ճանաչված գրողների հետ։ Մի խոսքով իսկապես շատ կարևոր է։ Այ ինչ եք կարծում, գրողը, բանաստեղծը, այսօր շատ երիտասարդներ գրում են եւ չեմ ասում, որ կրթություն չունեն, ունեն, բայց կարծես թե այնքան էլ մեծ տեղ չեն տալիս կրթությանը, գիտելիքին, բանասիրական կրթությանը։ Այ դուք ինչ եք կարծում, որպես արդեն մեծ ճանապարհ անցած 60-ն անց մեր գրողներից։ Մասնագիտությամբ ինժեներ եմ, գյուղինստիտուտի մեխվակն եմ ավարտել, բայց ինչի որ հասել եմ բոլոր ինքնակրթությամբ, կարդալով, ուսումնասիրելով, գումարած նաև Մոսկվայի այդ երկամյա դասընթացները։ Սովորել եմ բոլոր մեր հրաշալի բանաստեղծներից, ում որ հավանել եմ, ում որ սիրել եմ, ինչու են այս բանաստեղծություններից դուր գալիս, ինչու է այս բանաստեղծից այդքան հոգեհարազատ, ոչ թե այդպես մեխանիկորեն ընդօրինակելով, այլ ընթերցելով, խորանալով նրա արվեստի մեջ ինքնաբերաբար յուրացնում ես նրա վարպետությունը, նրա հայացքը աշխարհի հանդեպ, ոչ թե կրկնօրինակելով, այլ քեզ հոգեհարազատ պահերը ավելի գծելով կողմ մեջ։ Մի խոսքով դա շատ կարևոր է եւ այո, ես մեր երիտասարդներին խորհուրդ կտայի այդ ինքնակրթությամբ շարունակաբար զբաղվել։ Ես այս տարիքին շարունակում եմ սովորել։ Իսկ երիտասարդների ինքնագնահատականը չափից ավելի մեծ չէ, այսօր ինչ եք կարծում։ Թե դա բնական է։ Մի քիչ ես բնական եմ համարում երիտասարդների ինքնագնահատականը, որ գալիս են աշխարհը փոխելու, պոեզիան փոխելու, գրականությունը փոխելու, այո։ Եթե այդ հատկանիշները չլինեին, գուցե եւ նրանք չկոչվեին երիտասարդ, բայց մի քիչ մեր օրյա երիտասարդների մեջ մի քիչ գուցե չափ անցնում են այդ առումով, հավակնոտ լինելը վատ բան չի այդ տարիքում, բայց չափի մեջ է։ Շատերը նույնիսկ ասում են եւ չժղթելով ուրիշներին, եթե ես ասենք սպիտակ բանաստեղծություն եմ սիրում, մերժեմ դասական չափի բանաստեղծությունը։ Եթե ես կարմիրն եմ սիրում, ուրեմն սևն ու սպիտակը համարեմ, որ դրանք պետք չեն։ Այ մեր մոտ ոչ միայն արվեստում, այլ հասարակական կյանքում, քաղաքականության մեջ ընդգծված այդ հանդուրժողականությունը միմյանց հայացքների նկատմամբ ինձ շատ է զարմացնում, զայրացնում ուղղակի։ Երբեմն գիտես որ մտածում ես այսինչ բանը, բայց գիտես դիմացինդ այսքան դրան դեմ է։ Գիտես որ սվիններով է ընդունելու անպայման։ Չափազանց ցավագին։ Այսինքն թշնամաբար։ Կարծես եթե դու այդպես ես մտածում, դու դարձար իր հակառակորդը, բայց չէ, այդքան դեմոկրատիայից ենք խոսում, չէ։ Այո։
հանդուրժողականությունից ենք խոսում, ուրեմն հանդուրժ ենք, ես սևն եմ սիրում, դու կարմիրը սիրի, դու խնձորն ես սիրում, ես տանձն եմ սիրում, ի վերջո, չէ, կարելի է։ Բայց մեր հասարակությունը բանավանդ վերջին 4 տարիներին, հատկապես 2008-ից հետո շատ մեծ երբեղվածություն ունեցավ, չէ։ Մարտի 1-ի դեպքերից հետո եւ շատ դժվարությամբ հաղթահարում է այդ ընտրությունները, քաղաքական կուսակցությունները շատ են պարակտում մեր ազգին, մտավորականությանը առավել ևս։ Ես մի անգամ առիթ ունեցա նման հարցի պատասխանել, թե ինչու մտավորականությունը այսօր իր դերում չի, իր բարձունքի վրա չի։ Շատ հաճախ շատերի մոտ այդ հարցը ծագում է իսկապես։ Եվ պատճառներից մեկը ես նշեցի կուսակցությունների գոյությունը, տարբեր կուսակցությունների, որտեղ ընդգրկված են տարբեր մտավորականներ եւ բնականաբար իրար դեմ են խոսում։ Նույնիսկ եթե հոգու խորքում ես համոզված եմ, հոգու խորքում համոզված են, որ դու ճիշտ ես, բայց եթե քո հակառակորդ կուսակցության ներկայացուցիչ չիմտի պատասխանես, դե հակառակվես նրան անպայման։ Բայց եկեք խոստովանենք, որ այնուամենայնիվ գրողների, մտավորականների թիվը կուսակցությունների մեծ չէ այսօր։ Այդքան շատ չեն։ Ոչ միայն գրողներին եմ ասում, ես մտավորականության, այդքան շատերը ընդգրկված են, այո։ Կան, ինչու՞ չէ։ Բոլոր կուսակցություններում էլ կան մտավորականներ։ Թիվը փոքր է կարծես թե եւ ճիշտ հակառակը հաճախ մտավորականությանը մեղադրում են պասիվության մեջ, որովհետեւ հասարակական հնչեղության շատ մեծ կարևոր նույնիսկ ցավոտ շատ ողբերգական իրադարձություններ են տեղի ունենում, բայց մտավորականները լուռ են։ Հիմնականում այդպիսի մի կարծիք կա, որ ավելի լավ է նստեն գրասեղանի մոտ, լուռ աշխատեն, չխառնվեն։ Կարծում եմ, ասենք կան մտավորականության տարբեր տեսակներ, գրողի տարբեր տիպեր կան։ Ասենք Սիլվա Կապտոկյանը եզակի երևույթ էր, չէ՞, իր քաղաքացիական այդպես ակտիվությամբ, իր համարձակ բնավորությամբ եւ այլն։ Սևակը մի ուրիշ խառնված, Վահագն Դավթյանը մի ուրիշ խառնված, Հրանտ Մաթեոսյանը մեկ այլ, բոլորը մի ուրիշ խառնված։ Հիմա Հրանտ Մաթեոսյանից մենք կարող ենք Սիլվա Կապտոկյանի այդ բայց նա էլ իր հերոսներին էր պաշտպանում եւ երբեք չէր վախենում ասել, որ Վազգենը, Լևոնը, Վանոն իմ հերոսներն են։ Նա բազմաթիվ անգամ նա ասել է այդ մասին հարցազրույցներում։ Ես դա նկատի չունեմ, ես տեսակը, որ ասեմ Սիլվան ամեն մի երևույթի արձագանքում էր, չէ՞։ Այո։ Եվ ամենտեղ կար, եւ առաջնորդ էր, չէ՞, խաղացող։ Բայց Հրանտ Մաթեոսյանը ավելի խաղաղ, այսպես բան, եւ եթե պաշտպանում էր բան ստիպված տեղը գալիս էր, արդեն առիթը գալիս էր, նա նա իր գրականությամբ էր ասում, ինչ ասում է, իր հարցազրույցներով էր ասում, շատ խորը, շատ խելացի, շատ այդպես վերլուծական։ Այո, հոդվածներ եւ այլը, բայց տեսեք վերջերս այ Վահե Ավետյանի հետ կատարված այդ ցավագին ողբերգական հարցնակարում տեղ ունեցած ողբերգական իրադարձությունների, ասենք բոլորը գրեթե արձագանքեցին, բնապահպաններ, սովորական մարդիկ, հասարակ ժողովուրդ, լրագրողներ, բոլորը, թե նաեւ Facebook-յան բազմաթիվ բաներ, բայց ասենք այդ շարժմանը քիչ գրողներ են մասնակցում, ինչ եք կարծում։ Չեմ ասում անպայման հանդես գային։ Գիտեմ, ես ճիշտ չեմ կարծում որևէ նորմալ մարդ, նորմալ այդ ողբերգությանը անտարբեր լիներ, չդատապարտեր այդ հրեշավոր արարքը եւ տագնապ չապրեր հետագա մեր գոյատևման, մեր հետագա ճանապարհի վերաբերյալ, չէ՞։ Այո, իհարկե, դա այսպես կուտակվեց, եկավ եւ պայթեց եւ ցույց տվեց, թե մենք ինչ իրականության մեջ ենք ապրում։ Կարծում եմ յուրաքանչյուր գրող, ինձ էլ որ հարցում էին, պարտադիր չէր ես գնայի մի տեղ կանեի, խոսեի։ Չնայած մեկ էլ տեղի անտեղի որ հարցնում են, այսինչ այսպես մտածեց այս մասին, այսինչ դուք ինչ կասեք։ Ես դա էլ առանձնապես ինչ որ բան չեմ համարում։ Միթե կարող էր նա այլ բան մտածել։ Ես չեմ կարծում, հնարավոր էր այդքան մարդու հարցել են մեկը վեր կենար ասել դա։ Բացառվում է, իհարկե բացառվում է։ Այսինքն Այսպես ինչ է ցույց տալիս, մեր իրականությունը ինչպիսին է ի վերջո։ Ես կարծում եմ, ես ավելի շատ հակված եմ այն մարդկանց կարծիքին, ովքեր գտնում են, որ գրողը իր տեղում, կոմպոզիտորը իր տեղում, նկարիչը իր տեղում, իր ձևով իր գործանում այս հասարակությանը գեղեցիկը պրոպագանդի տագնապները, հոգսերը արտահայտի, ես օրինակ իմ քարյակների այս գրքում ամբողջ մեր ժամանակի տագնապները կան, մտահոգությունները կան,
որ ես դրանով արտահայտել եմ ինձ։ Իմ վերաբերմունքը կարող են մարդիկ կարդալ եւ իմանալ ինչն եմ ատում, ինչն եմ սիրում, ինչ հույսեր ունեմ եւ ինչ տագնապներ, ինչ կասկածներ ունեմ։ Անպայման է, որ ես ինչ որ միտինգներում ելույթ ունենամ կամ իմ գրչենկերները։ Բայց եթե խառնվածքով, տեսակով այդպեսին է, դա ուրիշ բան։ Իսկ եթե արհեստականորեն է այդպես տրիբունի ինչ որ կեցվածք ընդունում, դա նույնիսկ վանում է, տգև է կամ ժողովրդականություն ձեռք բերելու ինչ որ համար, ճանաչման համար երբեմն նման բաներ են անում։ Ես դա համարում եմ իսկ նման դրսևորում։ Ասենք մի քարյակ բարձր դիրքով ճոխ կյանքով թող ոչ ոք չպարծենա, այն ինչ կյանքն է ընծայել, մի օր կանցնի կգնա։ Գործն է անմահ, չի մաշվի երբեք խոսքն այս իմաստուն, մնացյալը ոչինչ է, թող ոչ ոք չպարծենա։ Շատերն են արդյոք սա այսօր ընկալում եւ հասկանում։ Ես կարծում եմ ամենայն դեպս կան մարդիկ, որ առողջ են դատում, ստապ են դատում, այս ժամանակի ծայրահեղացված դրսևորումներին կուլ չեն գնում եւ դա այդ մարդիկ են, այդ տեսակ մարդկանց այդ տեսակն է ազգը պահելու ազգ, ժողովրդին ժողովուրդ եւ ոգեղենությունը ժողովրդի մեջ պահպանելու է։ Ինչքան էլ ասում ենք ոգեղեն, նյութի դար, նյութապաշտ, բայց բարեբախտաբար կան, այդ մարդիկ կան։ Այսինքն հասարակություն միայն նյութապաշտներից չէ, որ բաղկացած է։ Կա ինչ որ շղավ, շերտ, աղը, այդ կարևոր աղը հասարակության մեջ ժողովրդին լավ տեսակը, մտավորական տեսակը, ոգեղենով ապրող տեսակը աղի դեր է կատարում հասարակության մեջ եւ չի թողնում որ բացարձակապես արդեն գնանք դեպի անկում։ Ինձ թվում է եւ քանի գնա այդ տեսակարար կշիռը ես հույս ունեմ որ կավելանա։ Աղի տեսակարար կշիռը։ Մենք չէ աղը եթե շատ եղավ հենց դա ես ասել եթե շատ լինի դժվար է։ Չափի մեջ, բայց ոգեղենությունը քանի գնա պիտի ավելանա։ Մենք շատ ենք սովորաբար հիմա ընդունված է վատից խոսել, ես գիտեմ վատից, եթե հիմա սկսեմ այնքան բաներ կարող եմ խոսել վատից, բայց ես օրինակ չէի ուզենա, որ նստենք 100 անգամ ծեծված բանը անվերջ ասենք, եւ տեսնում ենք տեղից չել շարժվում։ Այլ ձևեր գուցե մտածենք, ինչ պետք է անել տեղից շարժելու համար։ Ես օրինակ տեղից շարժելու կարևոր նախապայմանն եմ համարում մամուլի հեռուստատեսության ակտիվացումը դրական իմաստով դեպի մշակույթը, դեպի արվեստը, մշակույթը, պատմական, մշակութային հաղորդումների առկայությունը։ Սերիալների մասին միլիոն անգամ ասվել է, չեմ ուզում նորից կրկնեմ, պարզ է, դատապարտում եմ, նյարդայնանում եմ։ Տհաճ է, իրականում տհաճ է։ Շատ ափսոսում եմ այդ գումարները, որ այդպես փոշիացվում գնում կորչում։ Նաև այդ դերասանների, ռեժիսորների էներգիան, չէ՞ վերջո։ Եվ շնորհալի շատ դերասաններ, այո։ Ստիպված, այո։ Նայում ես ակնհայտ ես գոնե տաղանդավոր դերասան է, ու մտածում ես, եթե մի լավ սցենար լիներ, մի լավ ֆիլմ, եւ այս դերասանը կամ դերասանուհին մի լավ կերպար ստեղծեր, եւ ինքը կշահեր, եւ մեր մշակույթը կշահեր, եւ մեր ներվերը։ Այ ինչու ձեզ գրողներից հաճախ չեն դիմում հենց սցենար գրելու։ Վերջի ձեզանից յուրաքանչյուրը վստահ եմ ավելի լավ սցենար կգրի, քան այն մարդիկ, որոնք անհայտ են հասարակությանը եւ փաստորեն երևում են իրենց դատարկամից սցենարներով։ Ասեմ, ամեն գրող չի կարող այդպես ամեն օր նստել այդպես շտապ կծմծել իրար ինչ որ հերոսի ճակատագիրը թեքել էստեղ, թեքել այնտեղ, երբ այդ շինությունությունը ակնհայտորեն զգացվում է, չէ՞։ Այո։ Ամեն գրող չի կարող այդպես թեթև հեշտ գրել, իրեն հարգող գրող նաև։ Որտեղ պետք է հորինես, պետք է սարքես, ոնց էլ լինի ամեն օր եթե պետք է գրես, պետք է շատ դժվար է։ Կեղծիքը կմտնի։ Այո։ Ես մի անգամ մի ռեժիսորի հարցազրույց էի լսում սերիալների մասին խոսքը, ասաց ես իմ մի ֆիլմը նկարում եմ մի տարում, իսկ իրենք օրական նկարում են մի սերիալ, մի մաս սերիալի։ Այո, պարզ է։ Մեկ նույնիսկ 2-3 եւ այլ։ Դե համեմատել, ես կարող եմ սերիալ նկարել, չեմ կարող, որտեղ իմ մոտեցումները, իմ չափանիշները ուրիշ է։ Այ գրողի, արվեստագետի, մշակույթի մարդու չափանիշը կամ հայացքը, տեսակետը այսօրվա կյանքին ինչպիսին է, ձեզ ինչպիսին է ներկայանում մեր իրականությունը։ Պարզ է դառն է, ցավոտ իր ամբողջ ողբերգական հանդերձանքով լի, բայց դուք ասացիք, որ չեք սիրում խոսել։ Մեր իրականությունը ցավոտ շատ բաներ ունի։ Մեր ժողովրդի վիճակը, սոցիալական այդ արտագաղթը,
անարդարությունները, դրսևորումները անարդարության։ Դա պարզ է, ես ուզում եի, որ դուք լավ, դուք ասեք միայն դրա մասին չի, որ պետք է խոսալ։ Ես ուզում եի, որ դուք նաև այլ հայացքով ասեք։ Ուրեմն կա ձեր մեջ նաև, այսպես ասենք, մի բան տեսնում եք, որ իրոք լավն է եւ կարող եք մարդկանց ապրելու հնարավորություն տալ, հա, ինչն է օրինակ։ Այսպես ասեմ, մարդիկ, երբ մարդու վիճակը վատ է, երբ մարդ չարացած է, լավ բանը չի կարող նկատել։ Այո։ Նրան վատը ասա, իսկ ում կողքեվորվի, իսկ եթե փորձես նույնիսկ լավ մի բան ասել, կարող է դառնալ շնամին, բարկանալ, այո, լավն ես ասում։ Ես կարծում եմ անցած տարիների ընթացքում 3 նախագահ ենք ունեցել, չէ՞։ 3-ից էլ ժողովուրդը դժգոհել է անverջ, ուզեցել է սրան փոխի, հետո մյուսին փոխի, հետո հիմա ասում են սրան փոխենք ու մտածում են մյուսը 4-րդը կգա, չգիտեմ, հրաշքներ կգործի բան։ Ես ուզում եմ հիասթափեցնել այդպես մտածողներին, ես ոչ իշխանամետ եմ, որևէ կուսակցություն չպատկանում, ես պարզապես մտավորականի իմ խորհուրդն եմ ասում, թող ոչ ոք այն միամտությունը չունենա, թե կգա 4-րդը, թե ով կլինի, չգիտեմ բան, եւ հրաշքներ կգործի կախարդական փայտիկով այնպես կանի, որ ժողովրդի սոցիալական վիճակը միանգամից կբարձրանա, արտագաղթը կդադարի եւ այլն եւ այլն։ Այնուամենայնիվ ես չեմ կարծում, որ ներկայիս նախագահան կամ նախորդ նախագահան կուզենար, որ իրեն ժողովուրդը հայոյեր, դժգոհեր իրենից, ինքը երևի փորձում էր ինչ-որ բան անել։ Այդ դեպքում ի՞նչն է պատճառը, որ չի ստացվում։ Հերվից, ես այսպես եմ մտածում, գուցե մեզ հերվից թվում է, թե այդքան հեշտ է փոխելը։ Այդքան հեշտ է, այդ ինչպես խոստանում են աշխատավարձները 3 անգամ կբարձրացնենք, այս կանենք, այն կանենք, դե խոստանալը շատ հեշտ է, բայց գործնականորեն շատերը չէ ասել են, բայց հետո եկել են ոչինչ չեն արել։ Ի վերջո պետք է դրանից էլ չէ ժողովուրդը դասեր քաղի, որ ասելը խոստանալը ուրիշ է, անելը ուրիշ բան է։ Ուղղակի հուսահատությունից ելնելով սրան փոխենք, նրան դնենք, նրան փոխենք, նրան դնենք եւ այդպես փոփոխելով անվերջ կոտրաստ աշտակի առաջ նստել։ Բայց չփոխելով էլ չի լինում, չէ՞։ Չէ, փոխել ես չեմ ասում չփոխել։ Փոխել, բայց առողջ սթափ հայացքով։ Ոչ թե Պողոսին դնենք մի կողմ, Մարտիրոսին ընտրենք, բայց առանց խորը հասկանալու, թե նա ինչի անտունակ եւ ինչ կարող է անել։ Կամ գուցե այստեղ ծրագրի խնդիրն է, զուտ ծրագրերի։ Կամ գուցե պարզապես հուշել, ուղղորդել, որպեսզի ներկայիս այժմ իշխող մարդիկ, նախարարներ եւ այլն վերակառուցվեն, ինչ որ ճիշտ կողմնորոշման հանգեն, որի համար իհարկե այո այդ առաջարկությունները գրականությունը ինչ դեր ունի այսօր մեր այս հասարակական բարելավման գործընթացի մեջ ունի դեր։ Ես այնտեղ խոսքս կիսատ մնացում եմ մամուլի հեռուստատեսության մասին, ասում եմ մասնավորապես մշակույթի եւ գրականության, այո։ Քիչ առաջ մենք խոսում էինք, որ գրողներին չեն ճանաչում, գրողները առաջվա կշիռը չունեն եւ այլն չեն կարդում, քիչ են կարդում։ Բայց ինչպես կարող են գրողները կշիռ ունենալ, ինչպես կարող են գրողին ճանաչել փողոցում։ Ամենատաղանդավոր գրողին, որ ունենք մենք անպայման տաղանդավոր արձակագիրներն էլ, բանաստեղծներն էլ պակաս չեն, ինչպես առաջ։ Նախկինում, այո։ Գուցե երբեմն նույնիսկ ավել։ Գուցե ավել։ Հա։ Բայց պատճառը նա չի, որ նրանք վատ են գրում, նրանց չեն ճանաչում, չեն կարդում։ Ինչն է պատճառը։ Չի ռոպագանդվում, չի ներկայացվում, ասեն գրել ես տաղանդավոր մի գիրք։ Կամ ասենք թե այս գիրքը այս տարվա արժանացավ նախագահի մրցանակին կամ պետական մրցանակին։ Գրախոսություններ չեն գրում։ Հիշում եք առաջ ինչ էր, եթե արժանացավ մրցանակի, գիրքը ներկայացվում էր տարբեր թերթերում, հեռուստատեսությամբ հարցազրույցներ, հանդիպումներ գրողի հետ, նաև կենթանի հանդիպումներ դպրոցներում, համալսարանում, շփումների մեջ շրջանակ։ Եվ հասարակության մեջ հետաքրքրություններ առաջանում դեպի գրականությունը, դեպի տվյալ հեղինակը։ Մարդիկ հետաքրքրվում գնում սկսում էին կարդալ։ Հիմա չկա դա։ Պատճառը հիմնական պատճառներից մեկն է եւ թող մեր հասարակության մեջ այն կարծիքը չտարածվի, երբեմն ուղղորդված կարծես, որ մենք գրականություն չունենք, գրողներ չունենք, գրողներ չունենք։ Գրողների
անդրադառնում են մենակ եթե փոքրիկ մի միջադեպ է լինում, ուռճացնում են, սկանդալ են սարքում, գրողներն ուտում են իրար, չգիտեմ ինչ, համագումարից համագումար գալիս են, համագումարը նորմալացնում են, բայց մեկ-երկու միջադեպ նկարում են, ներկայացնում են, թե գրողներու միությունում այսինչ է կատարվում։ Հասարակությունն էլ մտածում են, շրջան, ուրեմն գան է, ինձ փողոցում ինձ ծանոթները ընկել բարեկամներ տեսնում են, լսել Լեոն, հետ ինչ է կատարվում ձեր մոտ, ինչ եք ուզում իրարից։ Ինչու չեք կարողանում հանգիստ հա։ Ասում եմ, ախր մեկ իրարից բան չենք ուզում, այդպես բան չկա։ Ասում եմ, բայց ինչ են նորես են ցույց տալիս։ Բայց լրատվության միջոցները փնտրում են դա։ Դե թող գրողը լավ գիրք է գրել, այդ գիրքը ներկայացնեն, ոչ թե գրողը այդ օրը գուցե մի քիչ հարբած էր իրեն վատ պահեց, ինչ որ մի քիչ ափերից դուրս եկավ, դա է ցուցադրում։ Այսինքն գրողների դերի, այսպես ասենք, նվազեցման համար դուք մեղադրում եք լրագրողներին։ Լրագրողներն են մեղավոր, դուք գրողները հասարակության մեջ այսօր մեծ դեր չունեք, այդպես է ստացվում, հա։ Մամուլը, հեռուստատեսությունը շատ մեծ մեղքի բաժին ունի։ Գուցե լավ գրքեր գրեք, հասարակությունը կարդա։ Ես նոր ասացի, որ մենք ունենք լավ գրողներ, տպում են լավ գրքեր, բայց նույն այդ ժուրնալիստները համոզված են, 1000-ից մեկը չեն կարդացել։ Հավատացած եմ, բայց դուք այսօր շատ քիչ ընթերցող ունեք եւ հավատացեք, վստահ եմ, որ դա այնուամենայնիվ լրագրողների մեղքով չէ։ Եվ չեմ էլ ասում, որ դուք վատ գրքեր եք գրում դրա համար է, չէ։ Բայց չէ որ տպաքանակները շատ քիչ են։ Գրքերը թանկ են ի վերջո։ Ամեն մարդ չի կարողանում գնել այս գիրքը եւ։ Տերյանի մթնշաղի անուժները կարծեմ 300 թե 500 օրինակ էր։ Բայց դա բավարար էր, որ Տերյանի անունը թնդար։ Հա, ուզում եմ ասեմ, եթե մթնոլորտը լինում է հասարակական այդպես գեղեցիկ մթնոլորտ է լինում գրական մշակութային մարդիկ հակվում են դեպի գիրքը։ Բայց տեսեք, Վահան Տերյանի առաջին գիրքը Մթնշաղի անուժները 1908-ին երբ հրապարակ դուրս եկավ, չէ՞, լույս ընծայվեց, անմիջապես բազմաթիվ արձագանքներ եղան հենց այդ ժամանակվա մեր լավագույն գրողներից։ Դա է ուզում ասել։ Այսօր լռում են ավագ սերնդի գրողները։ Այո։ Տերյանի ժամանակ կար հասարակական պահանջ, գրական մթնոլորտ կար, միջավայր կար, հիմա այդ միջավայրը չկա։ Այդ միջավայրը ստեղծվում է ասելով։ Տես երբեմն ինչ են ասում, ես ուզում եմ հակառակել նաև այն մարդկանց, ովքեր երբ անցյալի մասին խոսում ենք ու այդպես կարոտով ասում ենք, որ կարդում էին այն ժամանակ գրքեր են գնում, ոմանք կամարանքով ասում են չէ այն ժամանակ առնում եւ գրքերը շարունակում են։ Նման մարդիկ կային, ես չեմ ջղթում։ Կային եւ նման ընտանիքներ, այո, միշտ էլ եղել են։ Բայց դա գուցե մի 10-20%-ը մնացած 80%-ը իսկապես գրականությունը գնում էր, իսկապես կարդում էր։ Ես օրինակ գրքերը ձեռքից ձեռք էին փոխանցում, չէ՞։ Այս գիրքս իմ առաջի գիրքն է։ Փոքրիկ գրքուկ է, չէ՞։ Քեզ սերն է ծնել, այո։ Ես անհայտ հեղինակ, 3000 տպաքանակով տպվել է, որ այսօրվա համար համարվում է ռեկորդային տպականակ։ Այս գիրքը, ուրեմն ես 3-4 ամիս հետո արդեն ուզում էի գնել, որ իմ ընկերներին, մտերիմներին նվիրեմ, արդեն գրախանութում չկար։ Այո, վաճառվել էր։ Վաճառվել էր։ Հիմա ոնց ասես, որ մարդիկ չէին գնում եւ չէին կարդում։ Այո։ Կամ հիշենք Գարուն ամսագիրը։ Բայց գինը 10 կոպեկ, շատ էժան։ Մատչելի էր, այո։ Եվ հա, իսկ հիմա այս մի գիրքը ձեր ինչ կարժեն է։ 3000 դրամից ոչ պակաս։ Այո։ Կամ էլի օրինակ եմ ուզում բերեմ Գարուն ամսագրին ինչպես էինք սպասում։ Այո։ Գրական թերթի բոլոր համարները անմիջապես սպառվում էր։ Այսինքն հասարակության մեջ հետաքրքրություն կար անպայման դեպի գրականությունը, դեպի հոգևորը։ Այդ մթնոլորտն է պակասում մեզանում եւ այդ մթնոլորտը գլխավոր ստեղծողներից մեկն է հեռուստատեսությունը, մամուլը եւ ես կարծում եմ այն նամակը, որ գրեցին նախագահին հեռուստատեսության վերաբերյալ կարծում եմ շատ տեղին էր, ոմանք էլի ընդվզում էին, վրդովեցին, այո։ Եթե հասունացել էր մի պահ, որ այդ նամակը պիտի ծնվեր եւ եթե գործնական քայլեր փորձի անել նախագահը, իսկ ես համոզված եմ ցանկանալ նշանակում է կարողանալ, դա շատ ճշմարիտ խոսք է։ Նա կկարողանա հասնել այն բանին, որ հեռուստատեսության տարբեր ալիքներում
մի քիչ մշակույթի չափաբաժինը ավելանա։ Այո, չափաբաժինը ավելանա։ Գրական հաղորդումները ստեղծվեն, պոեզիա հնչի։ Մենք միշտ պարծենում ենք, որ ունենք հրաշալի նկարչություն, հրաշալի պոեզիա, եւ դա ճշմարտություն է, բայց այդ պոեզիան պիտի հնչի, որ հասնի մարդկանց հոգիներին, չէ՞։ Բայց նաեւ այստեղ մենք ունենք նաեւ ձեր երգերը, ձեր CD-ները, ձեր պոեզիայի հիման վրա ստեղծված երգեր, չէ՞։ Եվ շատ լավ գեղեցիկ 200-ից ավել երգ, որոնք չեմ կարող ասել, որ շատ հաճախ հնչում են, որտեղ հիմիկվա աստղերը իրենք գրում են, իրենք չէ, երաժշտությունը, բառերը, ամեն ինչը նկարում են կլիպ եւ այլը, բայց այն ամենայնիվ ցավոտ մեր խնդիրներից մեկն է, հարցերից մեկն է, որի մասին էլի խոսվել է, ես էլ եմ շատ խոսել եւ գրել եւ հարցազրույցներում ասել։ Մեկ անգամ եւս անդրադառնալով ինչ որ փոփոխություն չեք տեսնում դեպի դրական առումով, թե էլի նույնն է։ Օրինակ հրաշալի հաղորդաշարը, երկոց հաղորդաշարը ես չեմ լսել որևէ մեկը դժգոհ ընդհակառակը, բոլորը գոհ են։ Բայց դրան զուգահեռ անմեղեդի երգերը շարունակվում են։ Ասենք նմանատիպ հաղորդում ստեղծվեց նաեւ Երկիր մեդիայում։ Այո։ Գեղեցիկ այդպես երաժշտական նախագծեր արեց ժողովրդական երգիչ Շանթ այսինքն երբ արվում է դա գալիս է սրա դեմ պայքարելու, բայց էլի չափաբաժինը քիչ է, այդ որովհետև հիմնականում ապազգայինը շատ ավելի շատ է եւ դրա դեմը պիտի ռաբիզ երաժշտությունը եւ եթե հերոստատեսյան մասին օրենքում ինչ շտկումներ արվեն, ինչ որ փոփոխություններ արվեն եւ վերջապես կան չգրված օրենքներ, լծակներ թակում կան, որոնց միջոցով կարելի է ազդել հերոստատեսությունների եւ մամուլի վրա եւ սկսեն ավելի հաճախ անդրադառնալ գրքերին, բանաստեղծներին, լավ երգերին եւ ի ցույց դնեն անճաշակությունը, անգրագիտությունը այդ երգերի։ Եվ կամ հակառակը այդպիսի երգեր անճաշակ եւ անգրագետ չցուցադրեն։ Չցուցադրեն պարզապես։ Խոսքը շատ է խոսում նաև հանրային առաջվա գերխորհուրդների վերականգնման մասին, էլի երկու ձեռքով ես կողմ եմ։ Ես չեմ ասում այդ խորհուրդը դնեն ոնց որ առաջ գաղափարական կաշկանդումներ, սահմանափակումներ, բայց ուրեմն ես մի առիթով ասեցի, դա ես երկար տարիներ ռադիոյում աշխատել եմ։ Էլի նման մի խոսակցություններ ասեցի, գնացեք, վերցրեք ռադիոյի ձայնադարանում այն տարիներին ձայնագրված երգերը հերթով դրեք լսեք, մի հատ անգրագետ տող, մի հատ անմիտ թեմա, անմիտ խոսք չեք հանդիպի։ Ի շնորհիվ այդ գերխորհրդի, որտեղ այդ գերխորհուրդը կար, երբեք չէր թույլ տա ինքնակոչ մեկը իրան բանաստեղծ աներ, բառերը կծմծեր իրար, հարմարեցներ երաժշտությանը, երբեմն էդ էլ չեն հարմարեցնում շեշտերը խախտելով։ Եվ հաներ եթեր, կլիպ նկարեր, շքեր, ծախսեր աներ, հովանավոր գտներ եւ պտտեր անճաշակությունը, երբ այնտեղ հրաշալի երգեր կան, որ մնում են տարիներով։ Դե ես շատ երգաներ հետ ասենք համագործակցել եմ Ռոբերտ Ամիրխանյան, Ամսաթյան, վերջերս Սասուն Պասկևիչյանի հետ մի երգ գրեցին նոր Տիգրան Մանսուրյանի եւ այդ երգերը տեր պիտի լինի, պիտի ձայնագրվի, տեսագրվի, ներկայացվի հասարակությանը։ Անինչ ասում են հասարակությունը այլ պահանջ ունի։ Իսկ եթե մատուցվի, հասարակությանը պիտի ներկայացնես, որպեսզի նրա մեջ արթնանա այդ գեղեցիկ։ Եվ վերջը բարձրացնես ճաշակը հասարակության։ Բթանում է, չէ՞, բթանում է։ Ինչպես եւ լավ գրականություն պիտի մատուցես, չէ՞։ Ուրեմն ես երգի վերաբերյալ մի անգամ մի առաջարկություն արել եմ, էլի ուզում եմ առաջարկել գուցե եւ լսեն ինձ։ Ասենք պետ պատվերով գրքեր տպագրում են ի վերջո։ Այո։ Ի հակակշիռ ինքնակոչ գրողների այդ հսկայական բազմազանությանը, որի վրա երբեմն հիմնվելով ասում են ոման գրականություն չկա եւ միթե սա է մեր գրականությունը։ Ասենք կարդում են շքեղ կազմով ընտիր հրատարակված մի գիրք, բայց տեսնում են մեջը դատարկություն է։ Եվ հասարակական կարծիք է ձևավորում։ Բայց գոնե պետ պատվերով հրատարակվող գրքերը գոնե գիտես, եթե 5-ի չէ, գոնե 4-ի գրքեր են։ Ցածր, ավելի ցածր որակի գրքեր չեն կարող։ Չեն լինում, այո։ Նույն ձևով մշակույթի նախարարությունը էլի կարող է գումար հատկացնել մեր երևելի կոմպոզիտորների երգերը պատվիրել, տեսագրել եւ հակադրել այդ անճաշակությանը։ Եվ մեր լավ պոետների ստեղծագործությունների իման վրա։ Պատվիրել հենց համագործակցությունը ակտիվացնել պոետների եւ բանը։
Եվ շնորհիվ դրա արգելելով ինձ թվում է դժվար է այդ խոտանը դուրս մղել, բայց եթե դրան հակառակը լավը որակյալը գործ մատուցես լավ կամաց դուրս կմղվի, այո։ Ես անկարծքին չեմ մեր ժողովրդը այդքան ճաշակ է, մեր ժողովրդը այնքան նուրբ զգացողություն ունի ճաշակի, նաև պոեզիայի, մեր ժողովրդը այնքան պոեզիա է սիրում, ես համոզվել եմ, իմ տղան արձագանք ռադիոկայանում պոեզիայի այդպես էջեր ունի, կարդում է եւ ես տեսնում եմ թե ինչ բանակ ունի երկրպագուների։ Ես մի շարք անգամ մասնակցել եմ պոեզիայի երեկոների դալիճներում, տեսել եմ ժողովուրդը կարիք ունի լսելու, այո, ինչպես է լսում, հետո ավարտին տեսնում եմ մարդկանց դեմքի արտահայտությունը փոխվել է, բարություն կա, ինչ որ ոգեղեն արտահայտություն է ստացել մարդկանց դեմքը, այսինքն այդ ոգեղենը պիտի ներարկենք մեր ժողովրդին եւ շնորհիվ դրա այդ չարությունը, անհանդուրժողականությունը, ատելությունը կվերանա կամաց, արվեստի շնորհիվ, գեղեցիկի շնորհիվ, ասում են գեղեցիկը կփրկի աշխարհը, ես կարծում եմ կարելի է եւ Դաստոևսկին գեղեցիկը եւ բարին կփրկի աշխարհը, միասին գեղեցիկը եւ բարին կփրկեն աշխարհը։ Շնորհակալություն։ Մի բան գուցե կարդաք, գուցե մի ընթերցողին, հա։ Մի ընթերցողի վերնագիրը կարևոր է։ Այո։ Ոչ մի տողով քեզ չեմ խափի ու չեմ քցնի ոչ մի բառով։ Չեմ ուզում լոկ, թեթև ու հեշտ զվարճանաս իմ երգերով։ Թող որ նրանք եւ ցավ բերեն, թախից խառնեն քո օրերին։ Քեզ մատնեն քո իսկ խորքերում, թաքուն նիրող կարոտներին։ Ու ցավը այդ իբրև պարքև կսպանի ցավը տախտուկի թախիցը քո թմրած հոգուն լույս կցողի արտասուքի եւ կզգաս որ սեր է թեկուս մերժված լինես հավետ ու կյանք ասվածը հենց սա է երբ արցունք կա ժպիտի հետ